Ջերմ ողջույն արգելի հետևորդներ, այսօր մի հիանալի պահածո ենք պատրաստելու, ընդհանրապես երկու բաղադրիչով՝ լոլիկ եւ աղ։ Եվ արդյունքում ստանալու ենք մի այնպիսի պահածո ձմռան համար, որը կիրառելի է գրեթե բոլոր ուտեստների համար, ունիվերսալ է։ Դե ի՞նչ պահածոյի համար մեզ այսօր անհրաժեշտ է լինելու այսպիսի խոշոր, լավ հասած պանդոտ լոլիկները, եւ շատ կարեւոր է, որպեսզի լոլիկները լինեն չափից դուրս առողջ, խփած չլինեն, վնասված չլինեն, հին չլինեն, քանի որ մենք պահածոյեցնելու ենք ձմռան համար եւ դա ծայրահեղ կարեւոր է։ Լոլիկները շատ լավ լվացել եմ հատ-հատ, որպեսզի հող չմնա վրան եւ որևէ նմանատիպ բաներ, դա նույնպես շատ կարեւոր է։ Յուրաքանչյուր 4-ից 5 կիլոգրամ լոլիկի համար մեզ անհրաժեշտ է լինելու 1 լիքը ճաշի գդալ սովորական աղ կամ մի փոքր ավել։ Օգտագործել ենք այսօր 1 լիտրանոց արդեն լվացված, ստերիլիզացված տարաներ, որոնք պետք է չորացնենք, եւ այսպիսի կափարիչներ, որոնք արդեն եռացրել եմ։ Մոտենանք կրակին եւ մենք նկատում ենք, որ ջուրը մեզ մոտ գրեթե երում է։ Հիմա այսպիսի խաչաձև կտրվածքներ ենք անում լոլիկների վրա եւ տեղափոխում հեղուկի մեջ, տաք հեղուկի մեջ, որպեսզի հետագայում մոտ 10-15 րոպե անց հեշտությամբ ձերբազատվենք կեղևից, քանի որ կեղևը մենք չենք կիրառելու այս բաղադրատոմսի մեջ։ Ինչպես նկատում ենք, տարան ինձ մոտ մի փոքր ավելի փոքր է, լոլիկները էլ ավելի շատ են, ուստի հետևյալ լայվ հակն ենք կիրառում։ Ներքևի լոլիկները այսպես գթալի միջոցով բարձրացնում ենք դեպի վերև յուրաքանչյուր 3-4 րոպեն մեկ, եւ վերևի լոլիկները իջնում են դեպի ներքև, այսինքն երման ջրի մեջ։ Արդյունքում բոլոր լոլիկները այդ ընթացքում կլինեն փափկած եւ մենք շատ հեշտությամբ կեղևը հանգանանք յուրաքանչյուր լոլիկը։ Հիմա մենք հենց այդպես էլ անում ենք, եթե որևէ կետիկներ են լինում, սև հատվածներ են լինում, հեռացնում ենք միանգամից, հեռացնում ենք պտղակոթը, քանի որ այն մեզ ընդհանրապես նույնպես անհրաժեշտ չէ, այս սպիտակ հատվածը եւս կհեռացնենք եւ կստանանք մաքուր լոլիկ, որը կտեղափոխենք առանձին տարայի մեջ առայժմ, եւ նգործությունը անում ենք մնացած բոլորի հետ, որից հետո արդեն կեղևը հանարված, մաքրված, ստուգված հատ-հատ լոլիկները տեղափոխում ենք կացայի մեջ, որի մեջ պետք է եփվի պահածոն։ Ամբողջը տեղափոխելուց հետո կրակը միացնում ենք ամենա մինիմալի, եւ արդյունքում լոլիկը հեղուկ է արտադրելու, եւ այդ հեղուկը պետք է լինի բավականաչափ շատ, 1 կաթիլ անգամ ջուր մենք այստեղ չենք ավելացնելու։ Փակ կափարիչի ներքո առայժմ 20-25 րոպե եփելու ենք այս ամենը։ Մոտավորապես 10 րոպե անց շատ զգուշությամբ այսպես մեկ անգամ գթալով ներքևի հատվածից պոկում ենք ամենը, որպեսզի որևէ դեպքում ներքևի հատվածից չկպչի հատակին լոլիկը, դա ցանկալի չէ իհարկե, եւ մեր ամբողջ նպատակն այն է, որ լոլիկը մաքսիմալ մնա ամբողջական, այսինքն ամբողջությամբ չվերածվի հյուսի, չվերածվի հյութի որևէ դեպքում, քանի որ մեզ այդ տարբերակը անհրաժեշտ չէ։ Նորից փակում ենք ափարիչով եւ մեկ լայվ հակ եւս ցույց տամ, որպեսզի արագ չորացնենք տարաները։ Ես հիմա, ինչպես նկատում եք, դրել եմ տարաները արդեն կրակի կողքին, սակայն շատ մոտ չենք բերում իհարկե, որպեսզի նրանք տաքանան, ինչպես նաեւ արդեն պահածոն լցնելու ժամանակ կիրառելի լինեն եւ անվնաս, քանի որ եթե սառը լինեն տարաները, իհարկե կարող է այս ամենը պայթել։ Դուք կարծում եմ լավ գիտեք դրա մասին։ Սա նույնպես շատ կարևոր է։ Հարգելի ընկերներ, մեզ մոտ 20 րոպե անցավ եւ բավականաչափ հեղուկ է արդեն արտադրվել։ Մոտ 5-6 րոպե անց կհեռացնենք փրփուրները, եթե այդպիսիները կլինեն, ցանկալի չէ որ փրփուրները մնան պահածոյի պատրաստման ժամանակ։ Դե ինչ, մոտ 25 րոպե անց ժամանակն է արդեն ավելացնելու աղը, եւ ինչպես նշեցի, 1.5 ճաշի գդալ ես կավելացնեմ։ Բոլոր բաղադրիչները կգրեմ իհարկե տեսանյութի ներքևի հատվածում, կծանոթանաք։ Մեկ անգամ այսպես կխառնենք եւ կեփենք եւս 15-20 րոպե, որից հետո արդեն կարող ենք լցնել տարաների մեջ եւ փակել զմռան համար, հարգելի ընկերներ։ Շատ կարևոր է, որպեսզի լոլիկը շատ լավ լինի եփված, եւ նույնպես կրկնում եմ, որ շատ կարևոր է, որ գոնա ինչ որ չափով մնա ամբողջական։ Ժամանակն է միանգամից առանց կրակ անջատելու
Լցնել տարաները պահածոյով, այսպես մի փոքր հեղուկից, ամբողջական լոլիկներից 4-5 հատ կավելացնել։ Եթե փրփուրը մնացել այսպես գթալով, հեռացնում ենք և փակում ենք ձմռանը վայելելու համար։ Իսկ դուք անպայման փորձեք այս հիանալի տարբերակով պատրաստել, քանի որ ստացվում է ֆանտաստիկ։ Իսկ մենք շուտով կհանդիպենք, շնորհակալություն, առայժմ։